Տիկին Մկրտչյան, մի ստիպեք ձեզ զրկեմ խոսքի իրավունքից այսօրվա, դուք հարց չեք տալիս, դուք սադրում եք, ես տենց ճիշտ գտա, լռություն, Տիկին Մկրտչյան, վերջին անգամ եմ զգուշացնում, խնդրում եմ ձեզ, մի ստիպեք, վերջացրեք, ես մեկ նիստի ընթացքում խոսելու իրավունքից զրկում եմ ձեզ և դուրս կհրավիրեմ։ Շնորհակալություն։ Հաջորդը Տիգրան Աբրահամյան, խնդրեմ պարոն Աբրահամյան, միացեք պարոն Աբրահամյանի բարձրախոսը։ Նախ առաջինը կուզենայի լսել ձեր վերաբերմունքը, ձեր թիմակիցների կողմից հնչող այս ռեպլիկների վերաբերյալ։ Երկրորդը մեկնաբանեք ձեր հայտարարությունները առայն, որ նոյեմբերի 9-ի հայտնի փաստաթղթից հետո նոյեմբերի 9-ի փաստաթղթով չնախատեսված տարածքներ հանձնվեցին Ադրբեջանի։ Դե ռազմական գործողության ընթացքում կորցած տարածքները այլ կարգավիճակ ունեին, նոյեմբերի 9-ի փաստաթղթով հանձնվող տարածքները Քարվաճարի շրջան, Ակնայի շրջան, Քաշաթաղ, դրանք ունեին լրիվ այլ կարգավիճակ, բայց դրանից հետո մենք ունեցանք նաև այլ շրջաների հանձնում, օրինակ Արցախի Հանրապետության Խցաբերդին թաղերի այդ գյուղերի հանձնումը, որոնք նախատեսված չէին փաստաթղթով, դրանից հետո ունեցանք Կովսականի և Սանասարի մի մասի հանձնումը, որը ևս նախատեսված չէր, հետագայում դուք և ձեր տարբեր գործընկերներ, թիմակիցներ նշեցին, որ եղել է պատերազմի վտանգ և այդ վտանգը կանխելու և նոր պատերազմ թույլ չտալու համար ստիպված է եղել գնալու զիջումների։ Հիմա հարցս հետևյալն է, արդյոք Հայաստանում կամ Արցախում ապրող մեր հայրենակիցները կարող են ենթադրել, որ հաջորդ իսկ պատերազմի վտանգի պայմաններում պատերազմը կանխելու կամ վերսկսումը թույլ չտալու համար Հայաստանի կամ Արցախի տարածքներից կարող են նոր շրջաններ հանձնվել։ Թիմակիցների վերաարձագանքի վերաբերյալ ասեմ, որ իմ կարծիքով բավականին զուսպ են արձագանքում, ես կասեի նույնիսկ մեղմ են արձագանքում, ինչ վերաբերվում է ձեր ասացին, եթե լռություն դալիճում, Տիկին Մկրտչյան, ես ձեզ պարոն վարչապետ, ներեղություն, ես հեռացնում եմ ձեզ նիստերի դահլիճից, տվյալ օրվա միջև ավարտը, խնդրում եմ լքեք դահլիճը, այլապես ես ստիպված կլինեմ անվտանգության աշխատակիցներին խնդրել, որ ձեզ հեռացնեն դահլիճից։ Ես խնդրում եմ հեռացեք դահլիճից։ Թող պատասխանեմ, թող։ Պարոն վարչապետ, մի վարկյան, հեռացեք դահլիճից։ Ես խնդրում եմ անվտանգության աշխատակիցներին Տիկին Մկրտչյանին ուղեկցել դուրս։ Կանոնակարգ օրենքի 52-րդ հոդվածին համապատասխան։ Տիկին Մկրտչյանը 4-րդ կետի համաձայն հեռացվում է դահլիճից, հանգստեք պարոն վարչապետ, հեռացվում է դահլիճից, ոչ, ես մի քանի անգամ խնդրել եմ, հորդորել եմ, հիմա Տիկին Մկրտչյանին խնդրում եմ դուրս գալ, այդ հետո կքննարկենք ես ինչ կարամ։ Ընդմիջում 20 րոպե։ Այդ պահից մեր գնահատականներին և գործողություններին անդրադարձել։ Եվ հիմա ուզում եմ ասել, թե այդ գործողությունները ինչ արդյունքներ են տվել։ Նախ ես հիշեցնեմ, իմ գնահատականը շարունակում է մնալ այն, որ Ադրբեջանի գործողությունների նպատակը սահմանային ռազմական բախում հրահրելն էր Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի Սյունիքի մարզի ամենանեղ հատվածում, որը մոտավորապես 26 կիլոմետր է, և շղթայական ռեակցիայով ժամերի ընթացքում այդ ռազմական գործողությունները տեղափոխել Հայաստանի Հանրապետության տարածքի խորք, չնայած այս դեպքում խորք ասածը հարաբերական է, որովհետև այդ հատվածում
26 կիլոմետրը լայնությունը եւ իհարկե հետագայում կարող են լինել այլ իրադարձություններ, բայց կարող է տեղի ունենալ փաստ, որը շտկելը իր մեջ բարդություններ կներառեր։ Իրադրությունը գնահատելով մենք որոշել ենք գնալ իրադրությունը հսկողությունից բաց չթողնելու եւ դիվանագիտական եղանակներով հարցը կարգավորելու ճանապարհ։ Եվ մեր գործադրած դիվանագիտական ջանքերի արդյունքում ընդ որում ես ուզում եմ ասել, որ սա այն դեպքն է, որ ես միանշանակ եւ աներկբա կարող եմ կառավարության գործողությունները գնահատել թիմային համակարգված եւ արդյունավետ, որովհետև միջազգային հանրության շրջանում ըստ էության իրավիճակի վերաբերյալ կա կոնսենսուս, համաձայնություն, որով արձանագրվում է Ադրբեջանի զինված ուժերի գործողությունների ապօրինությունը եւ Հայաստանի ինքնիշխան տարածքը նրանց լքելու անհրաժեշտությունը։ Եվ եթե տեղյակ չեմ, ասեմ, մտեղյակ չեք, ասեմ, որ ռոպեներ առաջ ընդամենը Եվրախորհրդանը ընդունեց մեր ռազմագերիների վերադարձի հետ կապված բանաձև եւ վերջին պահին բանաձևում լրացում կատարվեց ի պաշտպանություն Հայաստանի տարածքային ամբողջականության։ 607 պատգամավոր կոմ քվյարկեց եւ ընդամենը 28 թե 27 պատգամավոր դեմ քվյարկեց։ Եվ սա կարեւոր է, եւ ընդ որում ես ուզում եմ ասել, որ երբ որ խոսում եմ միջազգային կոնսենսուսի մասին, պետք է արձանագրեմ, որ այդ կոնսենսուսի մի հատվածը արտահայտված է հրապարակայինորեն, մի հատվածը գոյություն ունի, արձանագրված է աշխատանքային մակարդակում։ Հիմա որն է եղել եւ շարունակում մնալ մեր դիրքորոշումը։ Մեր դիրքորոշումը շարունակում է մնալ այն, որ Ադրբեջանի զինված ուժերը պետք է լքեն Հայաստանի Հանրապետության տարածքը առանց նախապայմանների։ Այս իրավիճակի քննարկման արդյունքում, սակայն քանի որ կա փաստ, որ մենք չունենք դեմարկացված, դելիմիտացված եւ դեմարկացված սահման Ադրբեջանի հետ, համենայն դեպս անկախության հռչակումից հետո, ստեղ ծագում է մի շատ կարեւոր հարց։ Լավ, այս իրավիճակը իրադրությունը լուծեցինք։ Եթե հաջորդ պահին, հաջորդ փուլում էլի նմանատիպ իրավիճակներ ստեղծվեն, ամեն անգամ մենք այսպիսի միջազգային աղմուկ կոնսենսուս ձևավորելու ճանապարհով ենք գնալու, ի վերջո մենք ունենք մի իրադրություն, որ